Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, Պարա TV-ի այսօրվա հյուրն է ներդրումային եւ առևտրային քաղաքականության մասնագետ Գևորգ Թորոսյանը, ում հետ կխոսենք Հայաստանի տնտեսական իրավիճակից։ Բարև ձեզ, պարոն Թորոսյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Պարոն Թորոսյան, Հայաստանի կառավարությունը անընդհատ խոսում է տնտեսական հեղափոխության մասին։ Առհասարակ տնտեսագիտության մեջ գոյություն ունի նմանատիպ տերմինաբանություն եւ ի վերջո ինչ է նշանակում տնտեսական հեղափոխություն ասվածը։ Ինձ թվում է, գիտեք, այդ բառին պետք է այնպես վերաբերել որպես այլաբանության, հա, այսինքն կամ այլաբանություն գծիկ լոզունգ, ինքը ինչ որ այդ երկու հասկացությունների մեջտեղ գտնվող տերմինա չէ, այնպես լուրջ վերաբերվի, այսինքն այդ բառին նույն ձև ոնց որ ասենք, թե պարոն Փաշինյանը, չգիտեմ, խոսում էր սև ազգեսների մասին, հասկանալի է, չէ, ինքը նկատի ունի պարզապես միայն սև գույն հագնող, դրա համար այդ տերմինին այնպես կարելի է վերաբերվել ու միանշանակ կենտրոնանալ պարզապես ոչ թե տերմինի վրա, այլ այն քայլերը, որ կառավարությունը այս փուլում կատարում է, փորձելով մեր երկրի տնտեսական վիճակում բեկումնային առաջընթաց ապահովել։ Իսկ մեր երկրին բեկումնային առաջընթաց անհրաժեշտ է, ու դա ըստերության կենսական անհրաժեշտություն է մեր պարագայում, որովհետև ունենք մի կողմից մեր հարևան երկիրը Ադրբեջանը, որը իր բնական ռեսուրսների, նավթային պաշարների, գազային պաշարների առկայության պատճառով արագ տեմպերով աճել է, ու մեզնից մի քանի անգամ բարձր համախառն ներքին արդյունք ունի մեծ, ու եթե մենք շարունակենք աճել այն տեմպերով, որ մինչև այժմ աճել ենք, մենք երբևիցե Ադրբեջանի հետ բարձր իմաստով չենք հասնի։ Ու մի օրինակ դրա, ասենք թե տեսեք, եթե Ադրբեջանի համախառն ներքին արդյունքը այս պահին, հա, մեկ շնչին ընկնելու կոնտեքստում, նո մոտ 15,000 դոլարի է հասնում, մեր մոտ դա մոտ 2 անգամ ավելի, 2.5 անգամ ավելի փոքր է Ադրբեջանի հետ։ Մենակ եթե Ադրբեջանի դնենք, մի կողմ դնենք երկրի բնակչության կենսամակարդակը ապահովելու խնդիրը, որը մեզ պետք է մինիմում մոտակա 20 տարվա ընթացքում միջինը 10% տնտեսական աճ ապահովել, որ հասնենք Ադրբեջանի հետ, այս որ մեր, որովհետև սենց այլ տնտեսագիտության մեջ, եթե 10% տնտեսական աճ ալինում, միջին տարեկան կտրվածքով մոտ 6-7 տարին մեկ քո համախառն ներքին արդյունքը կրկնապատկվում, այսինքն խեմ ասում 20 տարում, որովհետև 20 տարվա ընթացքում գոնե մոտակա մեր համախառն ներքին արդյունքը 7-ից 8 անգամ մեծանա, ու դա մեզ կթույլ տա դառնալ արդեն նույն Ադրբեջանին հասնել եւ միգուցե հասնել եւ դառնալ բավական բարեկեցություն ապահով։ Դրա համար այդ ցուցանիշից ցածր թվերը լավ են, շատ լավ են համաշխարհային մակարդակով, տարածաշրջանային մակարդակով, բայց ցավոք Հայաստանի մարտավարների կոնտեքստում այդ թվերը դեռ են 7%, 6%, որ հիմա կա, դրանք բավարար չեն։ Պարոն Թորոսյան, ինչպես է գնահատում Հայաստանում կառավարության կառուցվածքային փոփոխությունները եւ ինչքանով է այն համահունչ արկա տնտեսական մարտահրավերների եւ Հայաստանի թռիչքաձև զարգացման հենակետերի ապահովման հետ։ Նայեք, նախ ողջունելի է, հա, որ կառավարությունը փորձում է կրճատել պետական կառավարման համակարգում եւ ավելի արդյունավետ սարքել այն, ավելի քիչ աշխատողներով փորձելով ավելի մեծ քանակի արդյունք ապահովել։ Դա միանշանակ ողջունում եմ։ Մի քիչ հարցը առաջացնում, ասենք թե այն մի շարք ոլորտների նախարարությունների, հա, դերի կամ կրճատումը կամ նրանց կարևորության մինիմիզացիա, փոքրացումը, օրինակ եղող գյուղատնտեսության ոլորտ, հա, որը մեր համախառն ներքին արդյունքի 1/3-ից ավելն է ապահովում, բնակության 1/3-ից ավելն այնտեղ զբաղված է, ու այդ ոլորտը, որը հաստատության ամենախոշոր բլոկն է մեր տնտեսության, այդ գոնե այդ կոնտե չափանիշներով, հաստատության ունի առանձին մի գերատեսչություն, այլ նրա դերը կրճատվել է փոխնախարարի մակարդակով մի նախարարության մեջ մտնող բլոկի մակարդակի։ Մյուս կողմից ունենք այդ IT ոլորտի հանդեպ եղած խանդավառությունը համատարած։ Ինձ թվում է այդ խանդավառությունը մի քիչ պետք է հասկանանք, էլի դա պայմանավորված է նրանով, թե չգիտեմ, մենք բոլորս երիտասարդ, որ փոքր ենք եղել, ինչ որ մի հատ Գառնիկ անունով հարևան ենք ունեցել, այդ Գառնիկ Զեդյան մեզ միշտ ասել է, որ հայերը աշխարհի ամենախելոք ազգն են, ու մենք այդ ազդեցության ներքո համոզված ենք, որ Հայաստանը պետք է դառնա IT-ի համաշխարհային կենտրոն։ Մի հատ մեզ ինքներս հարց տանք, արդյոք դա է, հա, մեր արդյոք այդ Գառնիկ Զեդյանը ասած նա մեզ ասում, որ մենք համոզված ենք Հայաստանը IT ոլորտում ապագա ունի, թե կան ինչ-որ
մրցակց այն առավելությունը, որոնցում մենք առաջ ենք։ Օրինակի համար, հա, բերեմ, չգիտեմ, Ուկրաինայում, որտեղ էս, ահա, ասած եք, ես մասնակցել եմ, որ աշխատում եմ տարածաշրջանային տարբեր երկրում եւ գնում եմ, ու որ դու գնում ես ցանկացած այս փուլում գտնվող զարգացող կամ մեկ ուրիշ տերմինա հետամնաց երկիր, բոլորը երկրներում IT ոլորտի զարգացման մասին խոսում են։ Երկրներ կան, օրինակ Բելարուս, Ուկրաինան հսկական հաջողություններ են ասել, համեմատ Հայաստանի, էլի։ Մեր մոտ այդ հաջողությունները կան, սահմանափակ են։ Անշուշտ պետք է այդ ոլորտին կարծիքով օրինակ ուշադրություն դարձնել, բայց ոլորտում ուշադրությունը, որ նայում ես ինչի վրա են դարձնում, մի քիչ զարմանում ես, էլի, ասենք փողնակ քրթական մակարդակը զարգացնեն այդ ոլորտում, կենտրոնացել են, չգիտեմ, ինչ-որ շենքեր, շինություններ, ինչ-որ ստեղ IT ոլորտ ասոցացվում է շենք կառուցելու հետ, այդ տեխնոպարկեր կառուցելու հետ։ Այնինչ IT ոլորտը դա չէ, IT ոլորտը դա կրթված մարդկանց, համալսարանների եւ ֆինանսավորման գոյությունն է։ Դա մի հարց, ըստ էության ենթակառուցվածքային բլոկը, էլ ընդհանուր առմամբ ենթակառուցվածքային բլոկը այդ հսկայական էներգետիկ, տրանսպորտը եւ հա կապը այդ տրանսպորտը եւ օրինակ էներգետիկան տենց առանձնացնել, տանել, մցնել մի նախարարության մեջ, այդ ամենը դա էլ է հարցական, որտեղ էլի խոշոր ոլորտներն են, որտեղ կարող են լոկոմոտիվ հանդիսանան երկրի զարգացում։ Կարող ես մի քիչ լավ, ոնց որ Վաշինգտոնում ապրելով մի քիչ նաև ամերիկյան մոտեցում եմ, այնտեղ ինստիտուցիոնալ համակարգին են վերջի տարիներին սովորել։ Օրինակ Ամերիկա ԱՄՆ-ում կա գյուղատնտեսության նախարարություն, սակայն չկա IT նախարարություն, բայց իրանք ունեն Սիլիկոնյան հովիտ, իսկ մենք Սիլիկոնյան հովտից շատ հեռու ենք, էլ դեռ ունենալ։ Սրանք են հարցերը, որ ինձ թվում է պետք է կառավարությունը մի քիչ ավելի հասկանալի այդ էմոցիոնալ որոշումներ ենք մենք կայացնում, ինչ որ ոլորտներին ուշադրություն ենք դարձնում, թե ոչ էմոցիոնալ։ Պարոն Թորոսյան, վերջին շրջանում կառավարությունը հեղափոխությունից հետո հատկապես խոսեցին, որ սպասվում է բեկումնային ներդրումներ եւ այլն եւ այլն։ Սակայն վերջին շրջանում չենք տեսնում այդ ներդրումները, կամ գուցե կան, դրանք շատ քիչ են։ Հատկապես օտար երկրներ ներդրումների մասին է խոսքը։ Խնդրում եմ ասեք, ի՞նչն է հիմնական պատճառը, որ Հայաստան չեն գալիս դրսի բիզնեսմենները եւ առհասարակ դրսում մեծ ծավալով գործունեություն ծավալող անձիկ Հայաստան ներդրում կա տարբեր ոլորտներում։ Նո, նայեք, ըստ էության ինչ չեմ կարծում, էլ, այսինքն Հայաստանը մի երկար ժամանակ ներդրում է համաշխարհային այդ խոշոր ներդրողների հայացքից դուրս է մնացել, չեն ճանաչում այս երկրի մասին։ Ես չէի դա պայմանավորում միայն ներկայ իշխանությունների, հա, դա գործոնավ, միանշանակ իրենք ստացել են շատ ցաներ ժառանգություն, այդ ցաներ ժառանգությանը փորձում են լավացնել։ Ես կարծում եմ, որ այդ ներդրումների ծավալը, որ մինչ ես ճիշտ ասած մինչ ես չէի մտածի, որ ավելի խոշոր կարելի էր բերել։ Իհարկե կան կետային ոլորտներ, որտեղ կարելի էր ասենք, թե ավելի խոշոր հաջողություններ ասեն։ Կարեմ կոնկրետ բերեմ, հա, ասենք ቱրիզմի ոլորտում մի քանի հատ խոշոր ቱրիստական ենթակառուցվածքային ծրագրերի իրականացում, հա, ինչ որ մի տարածաշրջանում ասենք, թե օրինակ Տաթևնա կամ Գորիսում է կամ Հյուսիսում Լոռվա տարածաշրջանում ինչ որ մի պատմամշակութային հանգույցի կողքը, հա, տուրիստական ինֆրաստրուկտուրայի զարգացում, պետությունը անվճար տար հողը, կանչեր ներդրողներին, ասել եկեք հյուրանոցներ կառուցեք, տարբեր տուրիստական փորձառություն ապահովող կետեր, հա, դա կլինի զիպլայն, կլինի կազինո, չգիտեմ, կլինի ռեստորան, այդ ամեն ինչը։ Դա չի արվել, օրինակ եթե ոլորտը միգուցե կարելի էր անել ու ներդրում բերել։ Չգիտեմ, ունենք պետք է նաև հաշվի առնել, որ նախկինում ներդրումները մի քիչ շատ էին, որովհետև մենք ունենք շատ սեփականաշնորհման ենթակա ձեռնարկություններ, հա, հատկապես մինչև 2005 թվականը, որոնք չէին դեռ սեփականաշնորհ, ենթակառուցվածքային խոշոր ձեռնարկություններ, էներգետիկայում կապում, որտեղ բնականոն երբ որ սեփականաշնորհում ես, նոր ներդրողա գալի, դա փող է բերում։ Հիմա այդ սա սեփականաշնորհված այս երկրում, բացի մի երկու կետերից, հա, դա բարձավոտ օրինակ էլեկտրոցանցերը, կարծես թե դրա մասին, նո, ժամանակին, հա, տաշիր խումբներ հետակված այնտեղ կոնցեսիա պայմանագրով վերցնել, ինչ որ այդ գործարքը ոնց որ ցա առաջ չգնաց, երբ որ նոր իշխանություն են եկան, իհարկե հասկանալի քաղաքական պատճառով, բայց ես որքան հասկանում, նորից սկսվել է դինամիկան այդ ուղությամբ, որ ինչ որ մի ներդրող կա բեց, ու դա շատ կարևոր ոլորտ կնի։ Երկրորդը, չգիտեմ, հենց ձեր հարևանությամբ գտնվող Հայփոստ ընկերությունը, որը մնացել է Հայաստանում ամենախոշոր գույքի առումով, հա, անշարժ գույքի առումով պետության ձեռքը մնացած ամենախոշոր ընկերությունը,
հանձնվել է Փոստային կառավարման ոլորտում փորձարարություն ունեցող մի խմբի, որը ասոցացված է հերրակա ձևով Արգենտինա հայ ներդրող Էռնեկյանի հետ, բայց իրանք օթաչուներ են, էլի, ու եկել են օթաչուներով, հիմա Հայփոստ են փորձում կառավարեն 10 տարուց ավել դա նախկին իշխանությունները տվեցին, իրանք մոտ ընկերությունից այդ 20 միլիոն դոլարի չափող են անել, բայց ասենք թե սաղ հավատարմական կառավարման ծառայագիրը կարելի ասել տապալված է, Փոստբանկը չկա, Փոստային նույն, չգիտեմ, Գլոբինգի եւ նմանատիպ ընկերությունների ծախումը ցույց է տալիս, որ մեր մոտ Փոստային պետական չի աշխատում էֆեկտիվ։ Օրինակի համար այդ ընկերությունը, որը ստեղծման տապալել է հավատարմական կառավարման ծրագիրը, մինչև հիմա 2 տարի անոր իշխանություններին մենք չենք տերում ինչ-որ քայլել, ինչ-որ տեսլական փոփոխելու այդ իրավիճակը։ Օրինակ խոշոր ներդրման տեղ է, որտեղ վերջին պետության սեփականության մեջ գտնվող գույքի միավոր է։ Պարոն Թորոսյան, որն է Հայաստանի կայուն կենսական եւ շարունակական տնտեսական զարգացման ուղղությունները։ Ըստ էության մենք մեր քննարկման սկզբում խոսեցինք, հա, որ նշելով, որ գյուղատնտեսության ոլորտում, հա, շանս կա աճելու մեր երկրի, եւ իմ կարծիքով դա այդ մի ուղություններից մեկն է։ Իմիջելով, եթե ձեր հարցը մի քիչ այսպես ընդարձակենք, հա, մեջը դնենք հետեւյալը, հա, որ մեր տնտեսություն, մեր կառավարությունը միշտ այս վերջերս հայտարարում է ներառական զարգացման մասին։ Ինձ մի քիչ զարմացնում է, էլ է, ներառականության մասին խոսելուց, իրանք շատ հաճախ մոռանում են ֆոկուս լինել այն ճյուղերի վրա, որոնք կապահովեն այդ ներառականությունը։ Ներառականություն ասելով, որ այն մարդիկ, որոնք, ասենք թե աշխատանք չունեն, աշխատանք կստանան, այն մարդիկ, որոնց եկամուտը ցածր է, բարձր եկամուտներ կստանան։ Իսկ դա որ ճյուղերում է հնարավոր արագ ապահովել։ Մի երկրում, որտեղ կա 18%-ից ավել գործազրկություն, աղքատության խայտառակ բարձրանում անկարտակ, անշուշտ կարելի է ապահովել այն ոլորտներում, որոնք են վերամշակող արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը, վերամշակող մեջ կարելի է տեքստիլը մտցնել, առանձնացնել վերամշակողի մեջ եւ ቱրիզմի ոլորտը։ Մինչեւ վերջերս շատ էր այդ ֆոկուսը գնում բոլորի կողմից սիրված IT ոլորտի վրա։ Այս վերջերս ոնց որ թե կառավարության մոտ փոփոխություն տեղի ունեցավ, ամեն պարագայում հասկանալի է, հա, այդ իշխանել մեր կառավարության ինչպես նայվ ինձ, մեզ բոլորիս ունեցել ենք այդ fictional Ռաֆիկ Ձաձա Հարևանը, որը մեզ մանկուց ասել է, որ մենք ամենախելոք ազգն ենք, ամեն պարագայում, ու դրա համար մենք հիմա մտածենք, վայ, մենք IT-ն է մեր երկրի ապագան, որտեղ մենք աշխարհի ամենախելոք ազգն ենք, ամեն պարագայում կառավարությունը հենց հիմա արդեն մի տարուց ավել է ստանձնել իշխանությունը, մենք տեսնում ենք, որ այն ոլորտները, որոնք ապահովում են տնտեսական աճ, որոնք նաև անուղակի բարձրացնում են իրանց, թույլ են տալի իրանց պահպանել իրանց վարկանիշը, դրանք անպայման չի, որ IT-ն է, հա, դա ቱրիզմն է, օրինակ Համաշխարհային բանկի վերջին զեկույցում ቱրիզմը հենց նշվել էր, որ Հայաստանի տնտեսության զարգացման լոկոմոտիվը համարվում է ቱրիզմը, ቱրիզմի սեկտորը։ Ու այդ առումով շատ լավ է, որ այս վերջերս մի փոքր փոփոխություն ա գնում արդեն շեշտադրումների մեջ, եւ ըստ էության կառավարությունը արդեն սկսում է խոսալ ոչ միայն IT ոլորտի առաջնահերթության մասին, այլ նաև ቱրիզմի, գյուղատնտեսության, վերամշակող արդյունաբերության։ Դա միանշանակ ողջունելի ուղղություն է։ Ընդհանուր առմամբ, եթե մտածենք ո՞նա մեր ապագան, հա, կայուն զարգացման, նայեք, ես ինքս ապրելով, հա, ԱՄՆ-ում մի քիչ երկար ժամանակ արդեն կարող եմ ասել, իմ ուղղակի ինձ ժամանակ նաև ամերիկյան քաղաքականության մեծ մասնակից, բայց անուղղակի այնտեղ ապրելով, շփվելով ինչ որ միջոցառումներ մասնակցելով, իմ տպավորությունը, որ Ռուսաստանը եւ ԱՄՆ-ի միջև այս սանկցիոն պատերազմը շարունակվել է ոչ թե 1 տարի, 2 տարի, այլ միգուցե 5-10 տարի։ Ու դա մեզ հնարավորություն է անձեռում, դա լավ հնարավորություն է մեր համար, որպեսզի մենք ռուսական շուկան օգտագործենք որպես պլացդարմ մեր տնտեսության մի շարք ճյուղերի գոնե զարգացման կայացման, որ հետագայում այդ սանկցիոն պատերազմը նվազի, մենք արդեն կայացած ճյուղեր ունենանք։ Դրանք այն ճյուղերն են, որոնցում ըստեյության Ռուսաստանը հիմա փակել է ապրանքների մուտքը արտասահմանից, գյուղատնտեսությունը նույն, կամ չգիտեմ, լարվածության պատճառով նույն տուրիստները ավելի հակված են չգնալ արևմտյան երկրներ, այլ կան մոտակա Ռուսաստանի մոտակա, հա, նախին ԽՍՀՄ հանրապետությունը, ու իմ կարծիքով այդ ոլորտները պետք է մենք օգտագործենք, այս հնարավորությունը մենք պետք է օգտագործենք այդ ոլորտներում զարգացում ապահովելու համար։
եւ պարոն Թորոսյանի վերջին հարցը, ձեր տեսանկյունից որոնք են այն առաջնահերթ 3 քայլերը, որոնք պետք է արվեն Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրավական, տնտեսական եւ սոցիալական տեսանկյունից, եթե այդ կողմով այդ պրիզմայով դիտարկենք։ Հա, իրավական տեսանկյունից, նայեք, շատ լավ բաժանեցիք իրավական, տնտեսական եւ սոցիալական։ Փորձեմ առանձին-առանձին պատասխանեմ, այդ լավ բաժանում եք տվել։ Իրավական տեսանկյունից միանշանակ հա դատական համակարգի կայացումը, որը նաև կառավարությունն է հայտարարել որպես պրիորիտետ, համար առաջին առաջնահերթություններից է։ Անշուշտ նաև առաջնահերթությունը բիզնես միջավայրի շարունակական բարելավումը։ Այս փուլում Հայաստանը, եթե մոտ 15 տարի առաջ նախին ԽՍՀՄ տարածքում համարվում էր առաջամարտիկ առաջիններից մեկը բիզնես միջավայրի բարելավման ոլորտում, այս պահին մենք ամենահետնենք այս միջալուծում։ Նախին ԽՍՀՄ պետությունների հետ, հատկապես ԵԱՏՄ-ն նույնիսկ անդամ, նույն doing business-ի հաշվետվության մեջ, հիմա Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Վրաստանը չասեմ էլ, հա, Ադրբեջանն արդեն մոտիկանում է, այն երկրները մեզանից առաջ են ընկել, այսինքն մեր հարևան, կարող է մենք աշխարհում, չեմ հիշում, այս տարի 41-րդն էին կարծեմ, կարող է համաշխարհային ռենկինգում մենք բարձր ենք, բայց ամենապարագայն տարածաշրջանում մենք այդքան բարձր չենք, եթե կարամ ասեմ, հետ ենք ընկած։ Այդ երկրները հսկական աշխատանք են տալի, այդ էլ երկրորդ հարցն է, որ կարող ենք ըստեյության անենք իրավական ոլորտում։ Տնտեսական ոլորտում ինձ թվում է ամենակարևոր խնդիրներից մեկն է ամենապարագայն պետությունը մի քիչ կենտրոնանա, էլի հասկանա, որ Հայաստանի ապագան որտեղ է, գոնե միջին ժամկետ եւ երկարաժամկետ առումով։ Համաձայն լինելով նորից, հա, որ Հայաստանի երկարաժամկետ ապագանը գիտելիքի վրա հիմնված տնտեսության ճյուղերի զարգացման վրա, ես նեմ ամենապարագայն համոզված, որ հայ ազգը ունի հմտություններ տաղանդ երկարաժամկետ առումներով հաջողություն հասնել այդ ոլորտում։ Սակայն կարճաժամկետ առումով պետք է հասկանալ էլի, որ մենք կրկնեմ նախորդ եթե մոտեցումս, որ ասացի, մենք հսկական հնարավորություն ունենք Ռուսաստանը օգտագործել, այս Ռուսաստանի սանկցիոնես պատերազմների իրավիճակը օգտագործել հնարավորություն մեր տնտեսության մի շարք ճյուղերի զարգացման համար, ու այդ առումով եթե ասենց ալեգորիկ ասեմ, հա, Հայաստանը պետք է դառնա Ռուսաստանի Մեքսիկան։ Ինչ նկատի ունեմ, ոնց որ ԱՄՆ-ն Կանադան եւ Մեքսիկան կնքեցին նաֆտա պայմանագիրը, ազատ առևտրի պայմանագիրը, դա թույլ տվեց Մեքսիկային կարճ ժամանակում, հա, ԱՄՆ-ից դեպի Մեքսիկա բերել բազմաթիվ քանակի քանակով գործարաններ, հա, ֆաբրիկաներ եւ հսկայական առևտրի ծավալը, արտահանման ծավալը ապահովել դեպի ԱՄՆ-ը, ու դա ազատ առևտրի պայմանագրի նաֆթայի ընձեռած հնարություններն են։ Իմիջիալոս դա էլ հենց այս պահին ժղայնացնում է Տրամփին, որ ասում է՝ «Մեզ Մեքսիկան չարաշահելա տարիներով, մեր ղեկավարները հիմար են եղել, որովհետև անվճար, որովհետև սաղ արտադրությունը տեղափոխել են Մեքսիկա»։ Հիմա նայեք, ու ինչի տեղափոխվեց պարզ պատճառով, Մեքսիկան աշխատավարձները ցածր են։ Հիմա նույնը մենա, մենք Ռուսաստանի հետ ունենք նույնիսկ ոչ թե ազատ առևտրի պայմանագիր, ավելի ինտեգրման ավելի խորը մեխանիզմ, մաքսային միություն, հա։ Մենք այդ մաքսային միության շրջանակներում ըստ էության աշխատավարձային առումով մի քանի անգամ ավելի ցածր աշխատավարձամեր մոտ, քան թե Ռուսաստանում։ Շատ սխալ է, այս փուլում չօգտագործել այդ շանսը եւ հնարավորինս Ռուսաստանից փորձել բերել այդտեղ, որ պետությունը ըստ էության օգնի տեղական արտադրողներին եւ դրսի ներդրողներին, ուղղելով, որ Ռուսաստանի համար արտադրվող ապրանքները սկսեն արտադրվել թե հենց Ռուսաստանում։ Ու ըստ էության մենք կարող ենք տեսնել արդեն տրենդը, արդեն այս տեքստիլը, եթե այս մի երկու տարվա մեջ այնպես բում եղավ առանց ոչ մի, ну, շատ չնչին պետական աջակցությամբ եւ առանց դոնորների աջակցության, զրո։ Իս համատեք, թե ինչքան դոնորների աջակցությունա գնում, չգիտեմ, նույն IT ոլորտ, հասկայական, բայց ուր է այդ բումը։ Կա ինչ որ թեթև աճը։ Դա է մեր տնտեսական առումով ինձ թվում է լուրջ հնարավորությունը։ Սոցիալական առումով, գիտեք ինչ, դա մեր մի հարցի պատասխան պետք է տա մեր կառավարությունը, մի քիչ անհասկանալի է, էլի, վերջը մեր կառավարությունը ուզում է խրախուսի աշխատանքը, նկատի ունեմ, նայեք, խրախուսի աշխատող մարդուն, օրինակի համար դրա ինստրումենտներից է այն հավասար եկամտահարկի գանձումը, հա, հավասարեցումը։ Ըստ էության դու դրանով խրախուսում ես աշխատող մարդուն։ Դու չես ասում, դու ինչքան շատ աշխատավար ստանաս, այնքան քեզանից շատ փող կտանեմ, չէ՞, դու աշխատանքն ես խրախուսում։ Բայց միաժամանակ մեկի հակառակ ինստրումենտները օգտագործում, ասենք թե, չգիտեմ, անվճար առողջապահության մասին ախոսքը գնում, ու դա ընդարձակվում է այդ անվճար առողջապահություն, որ լավ է կարող է, բայց չգիտեմ, անվճար մանկապարտեզների մասին է
կառավարության ծրագիրը խոսում, մինչև 80% Երևանի բնակիչները պետքա երեխաները օգտվեն անվճար մանկապարտեզներից 3 տարեկանից կարծեմ սկսած կառավարության ծրագրը մեր գրած։ Սարանք ինստրումենտներն են, որ ամենահարուստ երկրները չեն կարող թույլ տալ։ Ու սրանք ինստրումենտներ են, որոնք ապահովում են սոցիալական արդարություն, բայց միաժամանակ չեն խրախուսում աշխատանքը, հա։ Այսինքն ինչքան էլ ներկա կառավարությունը ասում է մենք իդեոլոգիաներով չենք առաջ գնում, լավ, իդեոլոգիաներով մի գնացեք առաջ, սոցիալիստական չեք, չգիտեմ, լիբերալ չեք, բայց ամեն պարագայում տնտեսական կանոններ կան, որոնք սիգնալներ կան, որոնք դու ուղարկում ես հասարակությանը։ Պետք է ինձ թվում է մի քիչ կողմնորոշվեն, էլի, թե չէ այդ առումով մի քիչ պոպուլիստական է անվանվում, որտեղ լավ է կարող լրիվ հակառակ տնտեսական ինստրումենտներ կիրառեն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ ներդրումային և առևտրային քաղաքականության մասնագետ Գևորգ Թորոսյանը։